Barry, Luis Sidadineras, Vontek, Hustova Milavek, Aisna Karnerov, Voroshetsi, Zerhet Kisvem, Kanivor Gitek. Amanoria Orera, Voroshetsin Kanskasnenk Naev, Yerevanum, Esther Arten, Yekelen Krapara, Keto Yerazi Aiki, Archuki Heta, Alexene Karvum, Shad Lav, Jamana Kanskatsretsing, Yerazi Aigum, Bajmijotsarumer, Amsitas Nerekin Kazmaker Bats, Foritsetom, Uremen Arten, Amsitas Nechorsner, Vos Meng Voroshetin Knank Naev, Yerevan Park, Shat Lav Orerunetsang, Shat Lav Paherunetsang, Shat Lav Ropenerunetsang, Yerevan Parkum, Parkunim, Yev Nersi Attractioner, Gite Gev Dorsumkan Attractioner, Octoven and Yerkusitzel, Ansahmana Park, Esther Tesnumek, Geretik, Nekarvats, Nekarner, Volong Talber, Herosneri, Heten, Tesnumek Amanoria Geretskuhun, Inchkan Geretik, Enzar Tarel, Shat Hajelier, Shat Laver, Amen Inchekazma Gerbat, Shat Hajeli Ropenerunetsang, Octovelenk Tarbes Attraction Nerids Tarbes Dersi Ankam Sahadashtits Octovetsing Tankatsavor Alexis Sahadashti Masinel Patkeratsumunenam Imana Inchpes Octovel Sahadashtits Voritseto Sarat Kitik Karmerat Estegarten Tayen Vajarum Yerkutsevi Tayen Kennel Tayavayelum Եվ հաճելի ժոպեներ ապրում հերոսների հետ, հերոսները շատ լավն էին, շատ բարեհամբույր էին, շատ հետաքրքիր մոտեցման ձև ունեին, այստեղ տեսնում եք նկարվել ենք ընդհանուր հերոսների հետ, քանի որ դրսում տեղի ունեցավ միջոցառում, հեսա Ալեքսը կանգնած նայում է, շատ հաճելի միջոցառում էր, շատ լավ կազմակերպած, շատ բովանդակալից, շատ երեխաների համար հետաքրքիր, վերջում եկավ Սանտան, հաճելի ձևով մոտեցավ երեխաներին, գեղեցիկ ձևով նկարվեցին, երեխաներից մեկը հարցրեց բամեր նվերը, Սանտան էլ հետաքրքիր պատասխան տվեց, որ մենք ամանորի գիշերն ենք բերել։ Դրսի միջոցառում վայելելուց հետո նորից ներս գնացինք, այստեղ տեսնում եք վայելում է Ալեքսը պահը, հետո նորից կանգնում, նայում, մտածում, գնա թե չգնա, ես էլ այդ պահը բռնեցի և նկարեցի, իրան շատ լավ էր զգում, շատ հաճելի, ես ինձ էլ ավելի լավ, որ կարողացանք, գանք, վայելենք և հաճելի ռոպեներ ունեցանք, ուղիղ 6 ժամ գտնվել ենք Երևան պարկում, շատ հաճելի էր, շատ լավ էր, շատ տպավորված ենք, շատ երեխեն մեծ բավականությունով եկավ, քանի որ գիտեք ինքը շատ սիրում էր Բատուտը, երևի թե 2 ժամ ու ավել գտնվել է Բատուտում, հետո ավտոդրոմից օգտվեց, հետո պաղպաղակ ուզեց, պաղպաղակ վայելեցինք գեղեցիկ լույսերի ներքո, ապա նորից ատրակցիոններից օգտվեց, ու վերջի ռոպեներին 9-15 պակաս սկսեցինք դուրս նորից նկարվել գեղեցիկ լույսերի ներքո, հաճելի նկարներ ունենալ և արդեն ուղիղ ժամը 9:00-ին 21:00 մենք արդեն մուտքի մոտ էինք, քանի որ փակվեց և ունեցանք հաճելի պահեր։